Գորիսում մենք չենք ասում, մաս 3։ Քանի որ շատ սոված եմ, համ կուտեմ, համ էլ կասեմ, թե Գորիսում ոնց են ասում մսի հետ կապված բառերը։ Գնացինք։ Գորիսում մենք չենք ասում կտոր, մենք ասում ենք թիքե։ Գորիսում մենք չենք ասում շիշ, մենք ասում ենք շամփուր։ Գորիսում մենք չենք ասում դմակ, մենք ասում ենք տիմեկ։ Գորիսում մենք չենք ասում կողոսկրի միս, մենք ասում ենք չափար։ Գորիսում մենք չենք ասում մարինացնել, մենք ասում ենք բաստրմա տինիլ։ Ամենահետաքրքիրը, Գորիսում մենք չենք ասում փայտի ածուխ, մենք ասում ենք փեդի պող։ Գորիսում մենք չենք ասում յուղոտ կտոր, մենք ասում ենք յուղալի թիքե։ Բայց իսկականից այս մի թիքեն լավ յուղալի թիքե, մերոնք են պատվիրալ հինանի delivery-ից։ Ասալ են, կոտես վեր պատա մսը մորթի հովակես վեր կյաս Գորիս չասեն, ձի անես իշքանես նիհարալ։ Մեսը իրանց սեփական ֆիրմայինն ա, տեղական, անմահական մես ա։ Կստացի, իրանք աշխատում են մինակ առաքումով։ Տնական թթոն էլ են իրանք սարքում, նորություն չի վեր, կյուրիսեցին առանց թթո, ոնց վեր ես առանց Արմեն Ալոյանի երգերի։ Պատկերացրիք, չէ՞։ Մենք չենք ասում շուր տուր չվառի, մենք ասում ենք շոր-շոր տրա վառի վեճ։ Մենք չենք ասում մարմանդ կրակի վրա խորովի, մենք ասում ենք մղմողումը խրովի։ Եվ վերջում, Գորիսում մենք չենք ասում աղցանից փորձեք, մինչև տաք ուտեստը գա, մենք ասում ենք էն խրովածը հիշ տեռև։